Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Ինչ տեղեկություններ ունեք, ինչ է այսպես արվում եւ որն է լուծումը ասես։ Տեսեք, ըստ տեղում ստացած տեղեկության, ուրեմն այսօր է քաղաքապետի որոշում կայացվել շինությունը քանդելու եւ հենց այսօր է այդ որոշումը տրվել քաղաքացուն ու այսօր էլ այդ որոշումով եկել են որպեսզի այս շինությունը քանդեն, այսինքն ողջամիտ ժամկետ չի տրվել շինությունը քանդելու համար, այս մարդը գոնե մի շաբաթ ժամանակ տային, լավ 3 օր ժամանակ տային, որ այս մարդը կարողանար այդ որոշումը բողոքարկել։ Այսինքն որոշում ձեռի տակ չի եղել, որ այս մարդը միջև էս գնա բողոքարկի, դատարան դիմի, դա մեկ։ Երկրորդը, այստեղ մի հատ ուրիշ ես օրենսդրական խախտում տեսա, օրենքի հետ կապված խնդիր տեսա, տեսեք, քաղաքացիական պայմանագիրը ընտրություններից առաջ ազգային ժողովում մի օրենք ընդունեց, որը ես դիտարկում եմ որպես նաև նախընտրական sense որոշում, քան որոշումներից մեկը, դա ապօրինի կառույցների օրինականացումն է, որի համար ժամանակ տրվեց 2026 թվականի հունվարի 1-ից մինչև 2026 թվականի դեկտեմբերի 31-ը։ Այդ որոշումը վերաբերվում է մինչև 2021 թվականը կառուցված շինություններին կամ ապօրինի կառույցներին։ Հիմա այս շինությունը կառուցվել է 2000-ականներին ըստ Լևոնի ասելու, այսինքն այս շինությունը մտնում է այդ օրենքի մեջ կամ այդ օրենքի տակ, որով կարող է այս մարդը գնալ եւ այս շինության համար դիմի օրինականացնելու համար։ Հիմա իրանք որոշում են կայացրել կամ քաղաքապետը որոշում է կայացրել, որպեսզի սա քանդվի եւ որոշումը ուզում են անմիջապես ի կատարածեն, այստեղ դառնում է sense, որ քաղաքապետի որոշումը իրանց համար ավելի բարձր է, քան ազգային ժողովի կայացրած օրենքի ընդունումը։ Այս պարագայում օրենքն է գերակա, օրենքն է բարձր, իսկ դրանից բարձր ավելի գերակա է սահմանադրությունը։ Այս պարագայում խախտվում է Լևոնի սահմանադրական իրավունքը, բողոքարկելու իրավունքը, այդ որոշումը բողոքարկելու իրավունքը եւ այս շինությունը օրինականացնելու իրավունքն է խախտվում։ Իրան չեն տալի ժամանակ, որպեսզի այս մարդը զբաղվի այս շինության նախ օրինականացմամբ, որովհետեւ իր զբաղվածությունից ելնելով ինքը ասել ժամանակ չի եղել որ դիմեմ, եւ այս մարդը ժամանակ դեռ ունի, այսօր ինչ ենք ապրիլի վերջն ենք, դեռ 8 ամիս ժամանակ ունի, ինքը կարող է մինչև դեկտեմբերի 30-ներ դիմի այս շինության օրինականացմանը ըստ ընդունված ազգային ժողովում ընդունված օրենքի։ Հիմա այս մարդուն այդ ժամանակը չեն տալի եւ վարչական շրջանից եկել են, տրակտորը բերել են, որոշում են, որ սա պետք է քանդվի, քանի որ Տիգրան Ավինյանը այսօր որոշում է կայացրել, տակը ստորագրել է, որ պետք է այս շինությունը քանդվի։ Պատկերացնում եք, այս է իրավիճակը։ Այնպես որ մեզ որպես նախ Երևան քաղաքի ավականի, ես եւ Արշակ Սարգսյան դիմել էին մեզ, նաեւ ես այս թաղամասի բնակիչ եմ, դիմել էին մեզ, որպեսզի գանք նաեւ որպես քաղաքի բարձրագույն մարմին, գանք իրենց կողքը կանգնենք եւ կարողանանք, չգիտեմ, այդ կատարող մարմնին ասել, որ ժամանակ տվեք, ողջամիտ ժամանակ տվեք, որպեսզի այս տարածքի տերը, չեմ ասի դեռ սեփականատերը, տարածքի տերը ով որ կառուցել է այս տարածքը եւ հիմա իրավունք ունի եւ ժամանակ ունի օրինականացնելու, թույլ տվեք այս մարդը իր սահմանադրական իրավունքից օգտվի, այս տարածքը օրինականացնի, այս տարածքը բերի պատշաճ տեսքի։ Հիմա այդ իրավունքը չեն տալի այս մարդուն։ Ու բերել են, որոշել են, որ այսօր պետքա քանդվի։ Մեր այստեղ լինելու նպատակը, նորից եմ կրկնում, քաղաքացու կողքին կանգնելն է եւ հնարավորինս օգնել, որպեսզի այս մարդը կարողանա ողջամիտ ժամկետներում դիմի դատարան եւ այս տարածքի քանդման որոշումը բողոքարկի, որպեսզի նաեւ ընթացքում կարողանա օրինականացնել։ Պարոն Դանելյան, փաստորեն վերջերս հաճախ ենք ականատես լինում, այդպես հրատապ որոշումներ են կայացնում, ես էլ երևի մոտ 1 կամ 2 ամիս առաջ էլի Աչափնյակ համայնքում էր, ավտոտնյակներ էին քանդում եւ կրկին այդպես շատ հրատապ որոշմամբ մարդկանց ժամանակ չէին տվել, այդ պահին մարդիկ այսպես արագ-արագ փորձում էին իրենց ավտոտնյակները դատարկել եւ այդ այնց էլի երկար, նույնիսկ իրեն գույքահարկ էին մուծել դրա համար։ Տեղյակ եմ ձեր ասած խնդրից, մենք այդտեղ ենք եղել էլի այդ օրը, դա 17-րդ թաղամասի ավտոտնյակներն էին, ուրեմն տեսեք ինչ էր եղել այդ օրը։ Նույն վիճակներ ինչ որ հիմա այսօր, այսինքն այդ օրը կայացրած Տիգրան Ավինյանի որոշումը վերցրել էին, տրակտորը եւ ոստիկաններին վերցրել եւ եկել էին այդ տարածք, որպեսզի այդ կառույցները քանդեին։ Եվ այնտեղ կար եւ օրինական ավտոտնակ եւ ոչ օրինական, լավ, այսպես ասենք, ավտոտնակ։ Եվ իրանք եկել են այդ ավտոտնակները քանդելու։ Մենք էլի նույն բան ասեցինք, ու այնտեղ կային նաեւ իրավաբաններ, որ իրանք իրավաբանորեն էին նաեւ ձևակերպում,
դեպքում ասում են մեզ տվեք ողջամիտ ժամկետ, մենք գնում ենք հիմա դատարան, որ գնացինք դատարան դա վարույթ ընդունեց եւ կասեցրեց, ինչ եք անելու։ Այս մարդիկ գիտեք ինչ են, եւ նաեւ մի բան ենք հարցրել, ասել ենք ո՞նց եղավ, որ այսօր որոշումը կայացրեց ու այսօր դուք վերցրած եկաք, այս մարդիկ չունեն դեռ այդ որոշումը, չեն ստացել այդ որոշումը, այսինքն դե փոստով աղրակելու դեպքում 2-3 օր պետքա գար հասնել այդ մարդկանց։ Իրանք հենց անմիջապես քաղաքապետարանից այդ որոշումը վերցրել եկել էին։ Ցույց էին տալի մենք որոշում ունենք, այսօր է ստորագրվել։ Մենք ասում ենք ինչու համար չեք տվել ողջամիտ ժամկետ, ներքին կարգով գիտեք մեզ ինչ պատասխանեցին։ Այն որ ասում ականջներից ասեցին, էլի, ասում են եթե մենք ժամկետ տանք ողջամիտ, այս մարդիկ կգնան դատարան, դատարանի կասեցրած որոշումով կգան, մենք չենք կարող քանդենք։ Նույնը հիմա այստեղ են ուզում անեն Լևոնի կառույցի հետ կապված։ Այս է իրավիճակը։ Այսինքն sense գեղցու շուստրիություն, էլի, չգիտեմ, այսպես ես ասեմ։ Պարոն Դանելյան, այս խնդիրները բարձրացնում եք Երևանի քաղաքապետին եւ ինչ արձագանք նման խնդիրներ չենք բարձրաձայնել, որովհետև նման խնդիրներ ի հայտ են եկել վերջում, այս վերջի 2 ամսվա ընթացքում, որովհետև մինչ այս մենք այս նմանատիպ հանդիպած խնդիրների դեպքում ողջամիտ ժամանակ տալիս էին։ Այսինքն մարդիկ ծանոթվում էին պատշաճ, նամակ էին ստանում, այտենց քաղաքում մի քանի դեպք եղել է, որոնց նույնիսկ մեզ կանչել են, մասնակցել ենք, ներկայ ենք եղել, բայց այդ մարդիկ ծանոթված են եղել եւ այդ մարդիկ կարողացել են դիմել դատարան, ժամանակ են ունեցել դիմել դատարան։ Այս ինչ որ հիմա կատարվում է, վերջի 2 ամսվա ընթացքում նույն ձեռագրով կատարում։ Ու այդ նույն ձեռագիրը, չգիտես, հենց եղավ Աչափնյակ վարչական շրջանում, մեկը 16-րդ թաղամասում, մյուսները 17-րդ թաղամասում։ Այսինքն դրա համար այս հարցը չենք հասցրել բարձրաձայնենք, նամանավանդ որ վերջի ավականունիստը կիսատ մնաց եւ չհասցրեցինք հայտարարությունների մասում նմանատիպ հարցերի շուրջ խոսել։